Kolaj geliyor mesela Sebur. Onda işkan Nikolu. Karmi vaat Nikol. Parti kom gari sen. Tarık yan gari yaz bir şey kim o. Ben kesin şum. Pare. Mişka lave sopar. Lave mara duymam ses. Lave çalma tanım. Asitene mişka çıkayna selir. Ha kalire star miter jaştu tapi berdeli dirtege. Asmat Ziyer sahte. çıkayna Ha bas mı çıkayna selir. Sıkma bas. Ha du ev Çıkayna zer star nat. Zer pohi ari. Ուղղակի ասելի վերջը։ Որարես խախպեկին ականես մամածածած լաստերի յոլա տարարա։ Կլինես ծածեք։ Հասկացանք, սաղ գիտենք, հասկացանք հինգի գիտենք, հասկացանք սաղիդ յոլա ենք տանեմ։ Մեկիդ պայրադշտի, մեկիդ ձեր հակով բան տենց, մեկդ բոզի լակոտեք, մեկդ պայրադշտի ագարկայք, մեկդ օջախի ագարկայք։ Մեկը լավ տղա է, մեկը դրտի, մը զանգի, տենամ դու ռեալ մարդ ես, թե բոզի տղա ես, թե մը զանգի։ Կզանգի։ Դե զանգի։ Փաստորեն դու կլերի չի, հա։ Դու լավ տղա ես, թե բոզի տղա ես։ Ես լավ տղա եմ, ես դակոզոտ կանամ էտի։ Դու դակոզոտ արա, մամա ծծրած, հլը մը բան արա, զանգի լա։ Սիկտիր լեր այ բոզ։ Ագիշն եմ փուցեմ բլոկել են կալերիս գալու խորը մն մի կալիր կերել ես էլի որ բլոկել են լսպաս է քլը ժողովուրդ Ագիշն եմ ես դեռ գրկած բոզ բերամերը կունեմ Հսա բաղման է ձեզ սաղի տեղը ցույց կտանք ջոգ է գողովա։ Բարը մնգեր ճան։ Բարի գունձը։ Բարի գունձը։ Դավես մուլտո։ Հետո բա հարցնում։ Վերևին է։ Ինչ ա գրած անունդ։ Վզգոյ է գրած։ Հանձի հարցնում ես լավ ես մուլտո։ Բա ինչ հարցնեմ։ Հարցնեմ վատ ես մուլտո։ Հզի ճանաչում ես։ Չէ աղբեր։ Բխես էլ է ասում լավ ես մուլտո։ Բա չի մանամ լավ ես թե վատ։ Ո՞վ ես դու։ Ոչ էլ հանել եմ, ես քո մորը ծծսնեմ։ Հա, տղեկ ջան, ասեք։ Բարիգուն ախպեր ես, Նարեկն է խոսում, բրատ։ Բարի Նարեկ ջան։ Մասնակցում ախպեր ես, 5-րդ մասիվից եմ, չէ, ջիգա, ծանոթ չենք։ Նայեմ եմ իֆիլները, բրատ։ 5-րդ մասիվից եմ ախպեր ես։ Ուրախ եմ, Նարեկ ջան, ուրախ եմ։ Ես էլ ախպեր ես, ես էլ ախպեր ես։ Ասա ախպեր ես։ Ուրեմն, բրատ, առանձին ուզում եմ մի հատ մերսի ասեմ տղեկին, որ ներքևն են այդ պաստուպիտին, ուբիդիտին, այդ սաղ տղեկին, որ լավ տրամադրություն են պահում ներքև ու սաղի վրա գուլյատ են անում, տղեկ ալալա ձեզի։ Տիկ ջան, քեզ էլ ախպեր ես, ինչ ասեմ, մերնեմ քեզ, լավ է լի ախպեր ես, միշտ տրամը տեղ է լնի, բրատ։ Այդ անգետ տրամս էլ ա տեղը կալիրս էլ ա կայնած ես գոզի տղեկը որ գալը մեն ոսկի գիտեն ընձի ոսկի ուզմը լոմ կանը չեն իմանը որ կալիրս կայնած տմ հետը մեն ասա մնացած ընգերս ներքևն էլ ախպեր ես իշկան պարյադշնի մարդ կա սաղին բարի երեկո սաղի տները առողջություն լնի ախպեր ես խաղաղություն լնի մեղության մեջ ով կա սաղին ազատություն լնի ախպեր ես Իշքան պայրադշնի մարդկա ներքևը մնացածը որ կավարի լակոտավարի այդ ջութակի դասերի գնացած դաշնամուրի բան տած մամայի պապայի բալեկին մի քիչ խել կընկերես քեզ լավ ես ես քեզ նայեմ եմ ընկեր ասենք ես իշքանի օրը ասեմ հալալ էստա էստա ու ներվերին էլի ոսես նստում է դրան ձեռը
ըստ գետի դաս գդասներից ապուշ ապուշ խոսածներից դաս իշքան կարում է մաքսիմալ էս տղեն իր ռանկեքի մեջ այրան բաում բայց դե բարզ է բրատ իշքան էլ քեզ պայես այնքան դա ռանկեքից էլ կարամ դուրս գամ ու ոչ մեկ էլ աչո չունեմ տալու այս դրամա չի հոգանի ուստի շփեն իրանք էլ աչո տուզեն դա նստե ու իզից աչո տուզեն էլ ով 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 բդի աչո տուզի Ես ինչ իմ արեմ ասում։ Ասա, քեզի նայելով ջոգում եմ, որ ասենք դու մաքսիմալ sense քեզի sense այն որ ռամկիքի մեջ ակուրատնի, որովհետև ասենք աղջիկեքի նայեմ, բան sense երևում է որ դու քեզ ուզում ես sense ճիշտ ձևերով, բայց ասենք այն որ անցնում է գրանից հետո, всё, այն որ sense բոմբը գնում է սաղը փախեք այդ վիճակն արելում, ջոգում ես դրա մալեմ ասում։ Թե չէ, ախպերս բարձ երևում է ցավը։ Գիտես ինչքան էստեղ մեզիկ ճիշտ ու Պրիզելների մեջ պայրադրենք բամլիքը լավ ժողովուրդ կան սաղին բացածնում եմ ախտը կարան լավ տղու մեր կնիկ բան տղեկն ասում են լավ տղու կնիկ ասում են ինչ գործ ունի քուրը բան չեն ճոգում իրանք լավ տղ են բայց չեն հասկանում ընկեր որ կարա լինի ես խոմ հասկանում եմ գոնե բիթի եմ գցում ընկեր գոնե որ եկուց ազնից սպրոս չարվածվի թողումից ուզում են թոսնեն ապես կարևորը մտել եմ TikTok ճիշտ ապները պահում եմ ով էլ ջոգում եմ լավ տղա չի հասկանում բացատրում եմ էլի չի հասկանում թող ուր իրանց գլու խախպե թող իրանք մտածեն բառատ իրանց ոչ բացատրում ով որդը կսխմովի հաստատ մենք ենք մի սխմողի դերում դրամալ եմ այդպես ճիշտ ապրում եմ միշտ ես եմ սխմողի դերում հաստատ ես ոնես չեմ ապրի որոնցի ուզենա սխմեն ոնցի մեկը ուզենա սխմի կալիրս քանեմ կշպրտեմ կկապնի աչքին մնացածն ասա ախպերս իրանք ենքան դեբիլ են իրանք ենքան դեբիլ են իրանք ոչ բացատրելու կա ոչ ինչքան էլ ասես մեկը տեղ չի հասնելու ախպերս իրանք ասենք իրանքը իրանք կյանքը արդեն ասել է ճոգումս հե չա ախպերս ուր դու տղա էր ընկեր 5-րդ մասիվ ախպերս դու հաստատ մեր քուչեքը եղած կլես բրա հենց հենց մեր շենքի քուչեքը որովհետև օֆիսներով բաներով սախ տեղերով եղել եմ Ահա, դու դաժե ջոգեր երևի որդե։ Ուղղակի։ Բայց ցավը կան, որ հայատն անգեր 5-րդ մասիվ։ Մի երգիրի։ Դա էլ ասում սախտերին եղել եմ։ Հա։ Հա, հենց էլ քուրեք տարի առաջ։ Հա, հա, որ ջոգեր եսին չեմ ասում, այդ հենց մեր հայատն ախպերս, այդ հենց մեր քուչենա։ Ուրախ եմ ախպերս, շփենք համարը գրես։ Շփենք քանենք լտենանք։ Ախ Տոշնի անգեր ջան, սաղի լավ դրամատրություն, ինչքան լավ մարդ կա ներքևը, անգեր սաղի լավ դրամատրություն ձեր ցավը տան։ Ապրես, ախպեր, քեզ էլ։ Հա, ապրես, ախպերս։ Տիկ ջան, մեկ էլ գիտես ինչ է ուզում ասի, ախպեր, ես մի քանի օր առաջ երեկ էլ մյա գելիկով տղա կա է ֆիրում։ Անգեր է տա, աունը մոռացել եմ պրոստը, բրատ։ Բահե։ Հա, հա, բրատ, ախպեր, որ մեր անգերն է լավ տղա է ապը։ Հա, այնքան հարազատ էր անգեր իր խոսալու ձևը, պահվածքի ձևը, իր դուխը, իր ձենը, իմ արև, ասենք շատ բեսամ, ունենց հավանել եմ իր այդ ամեն ինչ էլի, լսում էին այնց ադուշի պրիատնի բեսամ ջիգար վիճակեր էլի։ Երեք էի ուզում գտնել, խոսայի, պրոստը այնց հարմար չէ դուս եկա, բայց այնց որ խոսակ իմ կողմից այս ջերմ բարևներ հավեսով ախպեր էր, ասենք ես իրան ոչ տեսել եմ, ոչ գիտեմ, բայց ապրես, ախպերս, մի նայեմ այդ բանը ասեմ, որ հա ջան։ Ախպերս, թե ջան, հնա մարտի կան ընկեր, տակից հենց տակն են, հենց է սկսում են բամբսվել, մի սամել, բայց թե են, իրանք TikTok-ում են։ Լիքը յանեմ լավ տղեք, իրոք լավ տղեք, բան ման։ Ապել Ուղղան լավ տղա է, ես չեմ ուզում ստեղ ասեմ, որտեղ նկարում են, չեմ ասում ով է ինչա։ Ուստի վայ նման լիքը ուժեղ տղեկ, լավ տղեկան, ոչ մեկը չեն արտաճում ու մեն։ Ուստի ով հնում է խոսում, զենը լսում է, սկսում է ստենդը զանգել։ Վայ, օի պան, տանկա մնքը մեն, այդ տանկա վասներ։ Էն որ դու չես ելնում խոսում, բայց տակից նայում ես, նույնն ես էլի, ինչ կան, ստանկա մեզ։ Յանը նույնն ես, յանը սակայն ի՞նչ տարբերություն էլի։ Նայ մեզ թե հենա վերևը խոսում ես TikTok ջանջի բաբշե հերլա խոսած փշրի 1200 պայի են կնո պշնի որը տենց վնու շատ արած բան ես ապը լավ տղա է բայց մեր անգերնա ուժեղ տղա է ասել չեմ ասում ես իրան չճանաչելով բրա ուժեղների ուժեղ ախպեր ապը լավ ախպեր բայց ջիգյար ասիր դու հոգիա լսի քեզ դինա 2 բառով ասեմ անգեր
նայ ասեմ, երեք որ հելլեր ասում ես դու մուրճան տեղ չէ մեթալուլը, թողելանը վերև տնամ ով են ինչա բանա բանա, այ որա դավ էլ դու սիկ դիրելի դու լսես բան, կա մարդիկ ջոգեն էս երևի գիժեր, խուժաներ բան չէ, շատ լավ տղա, շատ լավ ջիգիարա սիրտո հոգիա, ու ուժեղել տղայա, ահա որ ուժեղա, որ մարդիկ իմանան, որ բդի իրան տենան, արդեն սիրտները կճակի, մի ֆակտով կտանեն կթաղեն, այ այտենց աղբերա, բայց զիբիլները չեն իմանում, նայում են հելա վերև նստել, լա խոսը, մակամ գուլյա տալն բան, չեմ ես տիկտոկի ստաբանում, ոնց որ ընձ են նայում, չեն իմանում, համար ու հասետան, ոնց շուշուտի մեջը տնեցիքին սաղին կտենամ, ինքն էլ տենց յողանը քաշի գլխին տակից պրոստը մամայի տնքոցը կլսի, յոգը մս ընգեր, Նիկոլը ապե, պերամո Նիկոլը, իրան չի կարա փրկի, ինգեր, կագեբեի պետի տեղակալը չի կարա փրկի, վարության պետը չի կարա փրկի, ես էլ Մասիսը, Մասիսի միլ պետն էլ չի կարա փրկի, որ երբ գնացինք, երբ մորը սխմինք, երբ ինքը Յոհաննը քաշեց գլխին, ոչ մեկ չեն կարա փրկեն, բա այտենց հալնը, որ մարդ մահանը մա, հետո YouTube-ով բանով էց, բաներով տենում են, Շամշանը, որ պատվում էլի, Այդ տղում ոչ տեսել եմ, ոչ ճանաչում եմ, բայց ընդենցա, որ մի քանի, ասենք, մի 20 րոպե կես ժամ լսեցի, ջոգեցի, որ ասենք կայֆով, ջիգիարով են եւ հարգանքով։ Հզգացել ես, էլի որ լավ տղա է, հա։ Համ ջիգիարը, համ սիրտը, օքե, համ էլ մարդակերել, ասեմ իմացի։ Դրա համար եմ ասում։ Հզգարա չուտ ես, շնչի պրծն են խոսքի մի տենց 30-ատը տենց։ Գովի ախպերներին, հա, երկար զադերշկա չանեմ, մեռնեմ քեզ։ Գարիկը վերևը, Գարիկ ջան ախպերս, քեզ էլ բարի գիշեր, ներքևը իշքան կարքին տղակա սաղին բարի գիշեր, անփորձանք ախպերս Աստծո հետ, քեզ էլ Տիկ ջան, լավ մնա ախպերս, կապով։ Գիգար ոնջան, գիգար ախպեր, բարի գիշեր։ Բարի գիշեր ձեզ։ Իշքա Տիկ ջան, ավես, Գարիկն է խոսած ըղը։ Ո՞վ ընկեր։ Գարիկը։ Ա, ախպերս, լավ է, դու ոնց ես ընկեր։ Լավ, ախպեր, հիշիր ինձ, թե չէ։ Ա, դու Զենովը հիշալ, ու վիդեոդ բացի, որ հետո տենամ հիշեմ ընկեր։ Գոջու ախպերն եմ ընկեր։ Մեր, Լենականցի։ Հա, հա, ախպերս։ Ա, ուտեմ սիրտը, դա, այտենց որ ասել է, վիդեոդ կարիք չկա բացես, լավ ես ընկեր։ Պարգած եմ, էլ պրոստը չբացեմ, ախպերս։ Հա, հա, թե չարա գալը մեն ընկեր։ Լավ ենք, լավ ախպերս, դու ասա ցավը տանեմ։ Լավ մերնեմ քեզ, ապրես ախպերս, լավ։ Նայեմ եմ, վրծի կպնեմ մետ բարև եմ, նայեմ իշկա չկա հելն եմ ախպերս։ Լավ ես արե ախպերս, լավ ես արե ցավը տանեմ։ Ես էլ ով ինձ կպնեմ են ընդունում եմ ընգեր, մարդ կա որ բոզի պես գալը բաս պա, կպուրը տանեմ է թմա, այ կպուրը բրնեմ պատկ եմ, որ ասպակ կուրիքի պատուկից ընձ կաշըմ թողմ ես, ընձ հետո առայց ընձ պատկ եմ ես էլ է ջոգի։ Հալ եմ կավորը թողմ եմ մոտներ ես այդ եմ անգեր, նա ապսյակիս էլ ուչի ջոգի։ Կա տենց պանախ մեր կա։ Ոչ թե կա էլ այդ իրականություն եմ ասում ընգեր, այդ դուք խում սաղը տենը մեկ։ Ինչոսա, լավ եք, նորմալ ես աղախ պրես։ Լավ ծավը տանը, նորմալ, լավ, սանորմալ ապրես։ Դե լավա պարկ ասությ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  Հազար հինգա ավրոքի ճան, ժողովուր ճան, ես ես հավը տանում, սպասեք ես է քանը վերև, սպասեք իլ է, ինչ գուլատըն ենք, ավելի ուշեղ արժեքն էր կարդում ենք, ես մեր քուրիքնովա։ Բայ, աստաբաս ճան, արես ինչ ժողովուր են, արես ինչ մարդ են, արես մարդիկ ծամվել են, արդեն չարացած են ծամվել, ժողը մեկ սրպապիղծ մուսրն էր, խոսքի տարանցները խոսում ես, ասպները խայանք, նկարեմ կցում մանտաժ են անում, մարդիկ ջոգեն երեխեքին պատպան ենք ասում, այս զիբիլներ, մենք մեր երեխեքի խալխի երեխեքի մար մարդ կսպանենք,
Կոնդ քանը հասկացել կարա։ Մեր երեխեքի խալխի երեխեքի մեր մարդ կսպանենք։ Կոնդ քանը հասկացել կարա։ Լավ, լավ, ապրես սավը տանեմ, ապրես աղբերս, դու ոնց ես մեռնում սրտիդ։ Լավ եմ, մեռնեմ ջանիդ, լավ։ Էնքո հարգանքդ, քո պավասքդ, քո շնորհքդ արդեն մի աշխարհա, ցավը տանեմ։ Մի ամիտ եմ կպը, մեռնեմ ջանիդ։ Ժողովրդին ասի կանեք դնան կոպտա։ Որ հայտ գրգեցիր։ Ինչ ընկեր։ Ասում եմ ես հայտը որ գրգեցիր, այդ էլ էր մի աշխարհ։ Հավատա այդ ենց հանգերս։ Էն որ նայ, մարդկա ձևա բռնում, դե ամեն մարդու հետ չկա խաղալու, կպնելու բան, բայց Եմ որ քեզի մի ամիտ կապել եմ, որ դու ասում ես էդի մի աշխարհա, քո գնահատել է իմ ասի 50 անգամ ավել գնահատած վիճակա։ Համ ես, համ էլ լիքը հասկացող մարդիկ։ Քո ասած 1500 հոգին, ցավը տանեմ։ Մաքուր շփվենք, էլ իրար է, ցավը տանեմ, ես հետ եմ գնահատում։ Վերջ, ախպերս, ուրեմն մաքուր շփվենք, որ դու տղա ես։ Ես Երևանից եմ, բայց կոնկրետ արի չասեմ, առանձին կասեմ։ Ստեքես բարևում են։ Բարևի, դու էլ աղբերներին բարևի, ցավը տանեմ։ Անունդ ո՞նց էր աղբերս։ Ցավը տանեմ, Հենդո։ Ինչ։ Հենդո, Հենդո։ Հա, ուրախ եմ, Հենդո ջան, ուրախ եմ։ Դե վերջ, մերես բաթելը բան անենք, ես ժոգում եմ, ամաչումս դեմքը տելեսյան չես մերես։ Հե՞, Տիկ ջան։ Հեն։ Քո անունը Տիկոյա։ Հա, Տիկոյա մուլտո են ասում, կարաս համ Տիկո ասես, համ մուլտո, ցավը տանեմ։ Հա, ցավը տանեմ։ Մենք մեր կալիշկեքից ուխո չենք ելնում, ախպերս։ Կարաս կալիշկով էլ ասես, անձե ավելի շատ կալիշկով գիտեն, քան անունով։ Հասկաց, ախպերս։ Դե ասում, ցավը տանեմ։ Դու էլ կյանք, նայ ասեմ, հելի դու գնայլի էֆիրդ գուլատելի, կշպենք, համարդ գրես։ Հա, ֆոլովելի կփոխանակվենք, մեռնեմ արևիդ։ Անգեր ջան, բայց քե ասիր մի հատ պատիվա քո հետ բաթել կպտելը կամ կանչելը։ Չէ, պատիվ չի, ախպերս, պատիվը դու հարգի, բանով TikTok-ով մի բան արա, աբրացով ջոգիր։ Չէ, չեմ ասում պատիվ բանը, էլի հարց չկա, բայց ասում եմ, որ բեսամբ հաճելի է, որ դու այդ հայտը ուղարկել ես, ջոգիր, այդ փայով եմ ասում։ Քո կոմից որ հավը տանու։ Արշկա մեռնեմ ջան, այդ որ գնահատեցի, լավ էլի ասովելի, շփենք նա համարը դա։ Հավը տանեմ։ Դավայ մեռնեմ ջան, այդ։ Լավ, ցավը։ Ջիգ, ես մուլտոյի նման լավ տղան ենք։ Այս իբիլներ ես ի՞նչ մեղք ունեմ, որը մի ձեր մամը քրչի չեք ապրես, ի՞նչ մեղք ունեմ։ Լայնա մտել եմ, բայլիկում։ Բարիգուն ախ։ Լավ ես։ Ախ, լավ։ Ինչ քաշ կա։ Դա խոր ես, ո՞ն չի ելը։ Չէ, ո՞վ ախպեր հարցնում։ Այս ինտիգրինները չես օգնեմ, մեռան դրանք ապուշ-ապուշ դուստավ մեռա տակը քֆուր գրելով, արդեն հոգեկանս խանգարվեց այդ գախպեկի ձեռին։ Ալիկնա մուրտ։ Կադրել ես, հա, որ տակ է ինտիգրին։ Արա, որ հելա վերև, հաշիվդ վեկալ, որ ոնց ասելին, որ արդեն հելա վերև։ Գժվացրին այդ լրբի բալեկ, արա։ Արա, հաթո գրեն, ասես, ի՞նչ է, դի խոմեզի չի մտա։ Արա, ղախտի տղարա գրել այն մեկը գրելա։ Դիշովի միշովը գրասի այ ղախտի բալախ, ես ընտանիք քրվում ու տոտ մորդ ու ընտանիքդ քրվեմ, ասում եմ, համար գրեք, բոզի տղեք չեն գրում, արա, ներվերս չերերի կումարա։ Օրս անեմ գժվասի պիտի ելնեմ վերև աս։ Նորմալ է, լսի։ Ահա։ Այն որ դու հինգի հասկանում ես, սաղ գիտես, ռեալ կյանքում, որ մարդիկ ոսկե աղբեր քփուր են անում, չեն գալում կամ ուզում ենք տենանք փախտում են, ով են։ Արա, էտի ես հասկում եմ, պրոստը հենց էտ ավելի, որ ոսավարի քրվում են, ոսավարի։
Հա, համարես ուզում չեն տալի ժաշտամը դրանց գլխին, բայց իրանց դրել են լավ տեղը մտել են։ Ո՞վ են ախպեր, բոզ են, վերջ ախպեր, բայց այ բուսը աշխիրով վերջ։ Ինչ ես նայել եմ, նայում եմ, բայց դե հոգեկանը դա։ Արա միներվայնացի։ Արա դու չես իմանում մեկը որ համար հասեցա դու իմ հետ կմտնեն գինաստուն։ Բայ։ Արա ես իրանց մորը ծոծոցը մեկը։ Ինչ ինքը տենանք, սաղին կտենանք, բան, ման, հա դե վեր քաղի։ Ինչ ես ներվ։ Արա իմ տեղը դու ես ներվայնացել, հա, յալը ես իմար պաստուպի չեմ անում, դու էլելես հմի։ Տեսնենք դու Իսմայիլ ջանի չաք, չես բերժվատանում, ինչ կան որ տենց հարց ես տալ ինձ։ Դե վեր, ոչնի ասա։ Բայց դու կարող ասես դե դրանց մամանները կողից ես ներվայնանամ, գրում եմ, խեռես գլուխին չեմ պատասխանում։ Հա դե վեր, ի՞նչ պատասխանեն, ընդ էս մարդը ո՞նց համար կտա հասի կտա կամ կպատասխանի։ Ինչ կա, արա դե միլիցեք են էլի, արա մեռնեմ ջանին։ Արամ տարավածի չբարձ կայֆը բոզը բալարը դու խոսապ դու դեռ խոսած ջան ջան ես էլ նույնը արա լավ կեր խմելն որի ծուրել եմ ուժեղ պլան եկել եմ պիվենը որի սակել եմ բայց քուր հայվան բան չենք տալը ոչ ոչ վերջ ղայնացած էլ ինչ տավի տավի էլ մի տուր վերջ ինչ ղայնացած տավի ներողել են մեր պատկապի տավի քուրը էֆերո մեր ակովջի էտի մեր ակովջի հա մեր երեխեքն են տանում ես դուք իշքան լավա պրոստը ղայնացած էի թող ներողել են որ մեր պատ ավել բառասի պրոստը նատուրի են արա ես էլ եմ ղայնանը մերեք ղայնացել է վերանից բացել է արա բայց խորը մեն կարա դե արին մի դրած խելքին արա ախալ լավ տղակատեն եմ, հասկանում եմ, լավ տղակատեն եմ, ես ինչ հա ջոգեմ, չես ջոգեմ, ոչ խառնա։ Արի մենք պրիզելները պահենք։ Այդ երեք հոգինով եմ։ Թոյդ կանդերլոսները մեզի, լսի, թոյդ կանդերլոսները մեզի։ Չնայ խուժանի աչքերով, նայեն էս մարդիկ սախտիշ են ապրում, վերջ։ Կանդերլոսները։ Այն երեք հոգինով են այդպես թույն բոցեր են անում։ Հեսա կասեմ։ Մեկա լավ տղեկ ու ուժեղ տղեկ, հավրաս տղեկ, աղբերները։ Գիտեն մենք ինչ ենք խոսում։ Մենք կնդրլոս, մնդրլոս են էլ դեռից։ Ապա ինչ են խոսում, գույլատ են անում աղբեր, ով են, ինչ են գույլատանում աղբեր։ Ինքնասիրության գույլատ են անում, ված բան չեն անում։ Ապա ինչ են անում։ Արա բա դրանք աղբեր, ես չեմ էլ իմանում ով են, արա։ Բա եկել են դա գույլատ են անում։ Լավ, լե կանի ալիք, դրանք տղեկ նոր են։ Լավ, լե մի ռոպե, ալիք, լավ։ Հասկացանք, ապե, քեզի լրիվ հասկացանք, մտենք տղեկն ով են։ Տղեկ ջան, ով եք ախպեր։ Ուրիշ արժեքներ կան, մարդիկ հելել են վերև, հարգում են, ձեն չեն հանում, ասում են սրանք երկու ունգեր իրար հետ խոսում են։ Հարգենք, ձեն չանենք, մարդկանցին լսում ենք։ Հա, մտ մարդկանցը լսենք, ախպեր ջան, դա եմ ասում, էլի ուրիշ արժեքներ կան։ Հա։ Բարև տղեկ ջան։ Տղեկ։ Ախպեր, մի քիչ կանի բարձր խոսակ, ցավները տանեմ։ Մի քիչ իշքան գերես։ Անկամ որ լսենք, ախպեր, չասին կնես միկրոֆոն վեկալես բարձր խոսո բանը։ Մի քիչ լսենք, էլի։ Ախպեր, սկզնի։ Հա։ Բայց ոնց խիստս կար քո սեքսուալնի տենց մի քիչ իշքան ախպերս։ Հակալնի ախպերս, բան, այդ ի՞նչ մոմենտ է, անգեր, դա քո մոտ երախուց է այդ հատկությունը, թե այնպես մեծացար, հասկացար, այնպես կարելի արդեն մարդկանց հետ խոսալ։ Մեկը թարաբջունի։ Համարդ գրի ասեմ։ Ես համարդ գրեմ։ Հա, դու։ Ես։ Հա, ասում դու։ Ես քեզի համալս հմի կտամ, բայց հմի չզանգես, էֆիրի մեջ ենք։ Բայց բացաբից լսի։ Հա, դուս գրի ասա, այն որ ասա տնքացողն էի, որ ես հետո քեզի զանգեմ, ընկեր։ 077-ով գրի։ Համի ավել պակաս բան չեմ ասում, կզանգեմ, կասեմ։ Հա, հա, բա տենում ես ինչքան շնոր կոպրիդների մեջ ապրող տղա ես, հա, մտանամ։ Գրի համալս, գրի։ Գրում ես։ Ա գրում եմ ասա։ Հա 077-ով։ Հա 077։ Հա 66։ Հա։ Հա։ Չէ 66 չէ, կանի 64 հետ ուրել է։
դուրապ 64 ահա 66 66 հա 22 հա վսյո ահա հիմա ի՞նչ ես անում աղբրես դրատակ վասաբունեմ մի հատ գրում ես դու ես Ես եւ փագեմ հրնեմ քեզի անպայման զանգելու եմ։ Կլնի։ Էլացա։ Տեվաշ փարք ասում։ Էլացա անգեր։ Ալ Ահա, առանց չքան է խորանում։ Իսքան է խորանում։ Ես իմիշքան է խորանում։ Ես խորանում եմ։ Ես չեմ խորանում, արդիք խորանում են, տակից վերցում են, զգում են տակությունը։ Բարև աղբեր ջան։ Մենք քո ֆանատներն ենք աղբեր, մենք մեր կոմանդով միշտ մտնում ենք, ստեղ մենք ասում, խոսում, խնդում ենք։ Մեր Արինա քուրիկի հետ ինչ որ նի դեպանյատ կելավ ցա վտանը մեր տղեկին շատերին բլոկելա որ խնդրեմ կարաս փոխանցես մի քանի օքուր ազբլոկիրը վտանի Ինգեր չեմ կարա փոխանցեմ գիտես խի Խի Լսում ես ինգեր Ահա լսում Չեմ կարա փոխանցեմ գիտես խի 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 Որ ձեր տղեկին բլոկելա Հլը մի վարկյան, մի վարկյան։ Ելը կան եք, տղեք, հլը մի րոպե։ Արա, տնգերոջս ով ա բլոկել, աղբեր Արմենի Ղարաբաղցի, դա հանեք, մոդերատորն է։ Կապեր ինչ էիր ասում, ընկեր։ Մեր Ուլադիտ 777-ին են բլոկել, ոչի բան չի արել, բայց։ Ուրեմն լսի քեզ մատ բան ասում, մի մոդերատորները անունդ ի՞նչ ա։ Աննս Արտուշ աղբեր։ Արտուշ, դու ինձ ճանաչում ես։ Ну, реал չէ, բայց ես շուտվանից եմ քեզ նայում։ Ահա, ուր դու տղա ես։ Էջմեսնից։ Դերմատ WhatsApp-ից գրիլը, մատ համարս ասում գրիլը։ Գրած է համարը, կգրեմ։ Ինչն է գրած, ասում է սապշնի գրգի։ Հա կգրեմ սապշնի։ Էլ ասում ես բան են արել, դու ճիշտ են արել։ Կլինես այդ անգերները ծածնխեն մտամս թե իրանց մոզի պես բան։ Հա։ Ասում են չեն մտա իրանք ոչի բան արել։ Արասում եմ ընկերներից ծը մտա իրանց բոզի պես են պայ։ Քփուր են գրե։ Բան են արա, չորն են գցե։ Խես նեղվը։ Մեծ ախպեր ասում։ Մեր ֆեյքերը մտնում են, քֆրտում են։ Մեզ են բռնում բլոկում։ Բախի չէ զանգում եթե մաքուրես։ Նորին։ Քիչ է զանգում ինձի։ Նորին ոց։ Դե ասում եմ արա, մա զանգի այ Համի ասել է, արա, օյլույլ, ես չեմ անեմ, դու լավ տղա ես, թե գանդոն ես, ասում համարի զանգի, ջոք, բայց եմ ասում, այս սխմված, մտ զանգի, տենամ դու ռեալ մարդ ես, թե բոզի տղա ես, թե մտ զանգի, դե զանգի, փաստորեն են դու կլերի չի, հա, դու լավ տղա ես, թե բոզի տղա ես, ես լավ տղա եմ, ես դակազդ կանամտի, Դու դոկոսոտ օրալ մամա ծծրած, հələ մդ բան արա զանգիլ։ Սիկտիլը այ բոզ։ Գնա մորդ բերանը ժաշտամ, քրոջը ծծծնեմ։ Համի տենը մեկ ժողովուրդ էս բոզի տղեկնով են։ Զի տղուպես, ասում եմ ապե ջան, մեռնեմ ջանիդ, նայեք ինչ եմ ասում։ Մեռնեմ սրտիդ, բան արա մդ զանգիլը տենան բան, չի զանգում։ Ասում հələ տենակ դու բոզի տղա ես, ասում չի ասում, ապե դեսումն ես ասում բոզի տղա։ Ասում ա ախպեր, հա ես բոզի տղա չեմ։ Ասում դեմա զանգիլը տենանք մորը ծծծնում ենք թե չէ։ Մարտը նստած։ Արա մարտը նստած, ռեալ։
Ara kayfa stanım. Այսինքն մորը քունում ես գրգռվում ա, տունը ծծստում ես, սախտը ծծստում ես, ara ինքը գրգռվում ա, պե հաճույք ա ստանում. Մարդկա դրա համար մարդա սփանում, այդ բոզի տղեն կայֆ է ստանում. Լավ ոչմ ժաշտում ծրան ստանում ես. Լավ անգստացի ա, ախպեր։ Կանեք ախպեր, կանեք։ Ինգերը ի՞նչ կա։ Բայլի գում բաներ չկա, դու ասա։ Լավ, լավ ախպերներ, լավ։ Դի կարմանն եմ ընկեր, ախպեր։ Մուլտո արմանն եմ ընկեր։ Հա արմաս, ի՞նչ կա արմաս։ Ահա ախպեր մեղը։ Արա ես քեզանից եմ փախնում, դու էլ ինձ քթար արա։ Արա սպասիլ եմ, քո արեմ չկան, սպասել եմ ուշքի գամի երկուրով։ Կամոնա կան արա, ստե օրական ախպեր արա, լավ։ Արա լավ է, քանը մենք կարող ենք ռեալ ռաստով ենք կանենք, ստե տնակի չա կատարվում։ Տղեկից էլ ախպեր, ստե հələ բան արեք են, ա բան որ կար արա Ղարաբաղցի արմենի խեք բլոկել արա։ Լավ, ճղանունում չեմ ճոգում, սաղին անեմ, սա ադմին դարտել են ինչ են, բան ստանամ։ Ո՞վ։ Դենեն մենեն բան։ Կանի քլը մասույն անենք վերևալա, մասում տակ ախպեր։ Մասում ենք ավար։ Բարյոր ձեզ տղեկ։ Բարի գալ։ Ո՞նց ես տիկը։ Ինչ։ Ո՞նց ես։ Ասել ո՞նց ես տիկո։ Հա։ Ա տիկո ջան չէ տիկո։ Տիկո ջան ո՞նց ես։ Հա լավ եմ մաթրո ջան, դու ո՞նց ես։ Լավ եմ, ցավը տանը։ Ասի մտնեմ, բարև եմ։ Քեֆդ լավ այսօր։ Սաղված քեֆս էլ լավ, կլիրս էլ կայնած ա։ Հա, գրկումը նկարվում է հետը։ Հենա սաղորը նկարում են, էլի։ Հա, արեք տոնս բրավակացաներ, արեք թե նկարեն։ Դու ո՞նց ես։ Ու նկարի միլիցիա, մի րոպե։ Նկարի միլիցիա։ Ուղիղ նկարում։ Վեսքի կախես մոտներդ։ Ել կանեք զանգեր եք տղեկ, ընկերս է զանգեր։ Այո, ես։ Մարդ ի՞նչ կա ազիզ, դու ո՞նց ես։ Բան չէ, նորմալ, նորմալ։ Ոխս տանկալով խոսում, ի՞նչ մոմենտ է, մեջ նա թե ի՞նչ տանկալով ես խոսում։ Ուզյամա։ Այս բացը որ կա, չէ, իբոտիկս ա, ուրիշ մարդի։ Գիտեմ, ախպեր, այն օրը բաթել եք խաղում, այն որ ինքդ կատկրեց, կատաղել եք, նայում է յետի։ Բայց մեր ախպերն ա, ինա դու, անարես որ էսը լավ է։ Գիտեմ, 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 այն օրը ինքդ կես կրեց, դժվար վերջը ինա դու կրվավ։ Հա, վերջը ասեց այնքան պիտի խաղամ, ինչեր կրվես։ Ես ճոգի որ դու ինա դու կրվար, ժանգիր ասել էր նվեր չտակ, թե չէ։ Հա, ինձ էլ ձև չկա, թե չէ մինչև ժամը 7-ը խաղալու ենք։ Մաթոն մեն ախպեր, տենա։ Ինչ կա մաթոն, լավ է։ Բան չի ընկեր, նորմալ ցենտր կոմոդ։ Ոչ, նա սախ։ Հա։ Արա իմոց չես իմանամ, սախ ճիշտ է։ Ով խելիք չի իմանամ, հանամ շապարտամ եմ, գրկեմ է, հոր կարոտ նարվամ, հետ եմ կնմ է։ Դե լավ եղեք, ցավները տանեմ, ելնեմ։ Լավ է, ոնց, լավ է, ծով։ Լավ է, ինձ։ Մենք Ղարաբաղցի Արմենին հանենք վերև։ Անդարը մենք երես զանգով զարգված բա հինգերով ես եմ ինչ ա։ Կան տնամ է թանը։ Նիկա։ Արման, ես ոնց այս ժամին դու քնած չես։ Վազ, ես երբ եմ քնում այս ժամին, ապե ջան։ Արդեն ի՞նչ կա, նորմալ ասա։ Լավ ախպերս դու ասա։ Լավ ցավը տանեմ ախպեր։ Ռուսը մի հատ լավ խոսք ունի, ասում են հայ մենք ենք պահում, բայց ռուսը մի լավ խոսք ունի, ասում են բուջիմ սպաս նա տոմ սվեսի, պակա ժիվը նա դը ժիտ։ Ախպեր, մենք չենք կնում, մենք հանգստանում ենք, հոպարի տղա։ Մուլտո։ Ես, կանի կյանք տղեքին։ Թե ինչ ասի, լավ տղուն ինչ գործ ունի, բայց ժամը 2-ին, բայց լավ տղու կնիկը ժամը 2-ին, ի՞նչ կակաոտում, տիկտոկում,
Na bu dinle skaz akhi. Nimon varat e khuen orotsis varat ashi. Orot. Ben hamam item yes khuet. Anger. Kan khala mirva kyanak. Averin janik moto. Ya moto na el herakhosin zanga ekev onsor. Ha, ես էի զանգում մի 8 անգամ, երևի իմ այլ ինպես մեր տղեկի սպեցիալ բանն է զանգում։ Ախպերը սի, լավ տղուկ մնիկը էժամին, նայ, հրե իրեքնա, էվաղթ 2015 է։ Վեսում է իմ արջա, ուտում բուրդեի մոտ։ Հեմուն։ Եկերան մտի պատվալից ատամներով պակած բանգա հանի, ինչ հանի, լավ տողոքնիքը, կաստերեկուսի յաները, այդ ամենահոշն եմ ասում են սերիալները բանով որ պրստում են, է որ դու մեր ար վաղը կիմանանք ովա մեր էլ բան, էդի որ պրստում է, նստում է Ասի բալիկ ջան, մեղք ես, այի գրկենք քնենք, լավ տղեն տեսի լինում։ Ամեն, ամեն։ Ախ, Մուրտո, ասի մամի տղա, Մուրտո ուսում ես, ունում է տա խոսում ես, հլար անտեղ է։ Ասում ես, Մուրտո ուսում ես, դուք ուսում ես։ Դա, ախ, պրես, լսում է, ոչ են, ես խար Ապե ես տունն եմ, ստեղ եմ, զանգա գալը, մատբու եմ տալըմ, զանգա գալըմ, բեկալըմ եմ, բայց ձեր հետն եմ, բայց ձեր հետն եմ, ընգեր, կարևորը սա գիտակցում եմ, ասմա մի տղա դարում ամի 45 տարեկան, ուզում ա պսակպի, դե ոմշում, ես տղեր է թակ տղա էրի, ոչ աղպե ունի, ոչ քուր ունի, գալի սատուն ասմա պապ ուզում եմ պսակպեմ, Ես հեր է բրնում իչքան փող կա, պարեկամներից բան, դամ, դում, պարտ կանելով բան, միատ ենց հասնիքը անում, ոնց որ Նիկոլի մոր հասնիքը, այդ տիպի, լսի, կամ Սերգի, կամ իմ մար պոխույա, ով ու մետ բան, լսի, հիմա հասնիքը անում են պստում, սակում են իրայ, գալիս են արդեն հյուրանոց, դե հիմա թազա ձևա չէ, որ բերում են հյուրանոցում դոմպում, նոր բերում տում Ասմա պաման մտի մի հատ է դու դոմպի, ասմա խի ասմա մեկ ավաղը սիկտի ենք անում։ Ջոգի։ Ջոգատա։ Մինամյոտով խպել են երկու ոտի առանքը ջղել ձախի ճակատը։ Ամ, է, ջունգում։ Մուրկո։ Հաճան։ Արա ինչ անենք, գնանք կոշ սաղին կանչ, կոշը բանային, մեն ասմա զոնա ուդուղ, բիսետ կեզ բոզում ուրակ, 20,000 դոլար պողդրի աղպերը, այդի տալու է Մուրադյանի մորը, բայատ, կարամ արեմ են, բիսետ կեզ, Մուրադյանից, բդի Մուրադյանից, պողերը Մուրադյանից, բայց կեզի ասել է, որ ստե նկարը մեն, ընգեր, կարը նկարը նսա, Գիտես ինչով են վախցնում, կեզ եղերկելու են Ղարաբաղ, դե հիմա ես Ղարաբաղ է, ենց իստուծ ուրդ է եղերկելու, աղպեր։ Հասկսակ, գիտեմ դու աղպեր դրին են։ Գիտեմ աղպեր, նես չի որ ես դես բան եմ ասում, որ մեկին կպնում եմ կամ մի բան, ես հալազել տղիք ճան, կայր ես բիսետքի մոտ բան, չես հիշում, բաղնիքում են շորը են մեր պրոստինների մոտ էի մոտում, են որ մտան մեր լավ աղպեները, մտան չես պոպենք աջենային,
ես կուզեմ մեր սաղ բոլոր պրեզիդենտներին նվաստացնեն, որովհետև իրանք մեր ազգը ճիշտ չեն պահել, աղբերես, մեր ազգը պահել են մեր պես հանցագործ են քուչի պես, որ ասում են ամենագեշտն է, ամենաապուշն է, դա է գնում այդ սիրուններին, այն հասկացանք, պրոստ ասում ստե բոզերը նկարում են, կարան էսի նկարին, ես ակցան ես կոմմեն կոմմ գետ, նկարում են ընգետ, են որ հա թո կցեն, դնես չի դու թո կցեն ես կցեմ սրանց, աղբեր, ինչ ուր դե պտի կցեն, թո կցեն արա սայդեր է բացում ընգետ, նա էլը, խոսքի գրեմ են տիկով, նկարս դնում են, թե սայդների մեջը վիզիոններ լսում են Ուզում ասում նկարում են ընկեր, էլի, բան չխոսանք ընկեր, մի ով ինչ արես, կի արես։ Բա դեռ եմ էլի վախում նկարես բացեմ, աղբեր, ընձի ես քանի որ տարել էլ վախը քաղում են, է, տես բան կա, չէ որ տանում են էլ վախցած մարդուն տանում են մոտու, որ վախը քաղի։ Հա։ Ոնց են ասում ձեր մոտիկ, պրոստ չգիտեմ, Մուրտո ջան։ Վախը քաղելը ո՞ն էր։ Այո, որ մարդ վաղցած անում, օրինակ ոնց է, որ տանում են բաժակ են նայում, բան։ Վաղ բռնողի մոտ, վաղ բռնողի մոտ, վաղ բռնողի մոտ, վաղ բռնողի մոտ, այդի նենց է վաղցել, մինչ հիմա չեմ բռնում դա։ Ո գան ստեղ խոսում, ստեղ, ատակ կարան սաղել, աղբեր եսի, օնլայն է, էլի ստեղ լինում է, ասենք, մեկը մեկին, բան, բայց ոպշի իտոք, Մուրտո հիմա էլ ասեն գողականը մերն է կյանքում, մեր հալալն է, բայց մեզ ունենք ուրիշ ապրելակերպ էլ, դա ընտանիքն է, դա մեր հողերն է, դա մեր սեփությունն է, եթե մեզ չլինի հող, ուրեմն հայում չլինի գող, գող կարան լինեմ, գողի կյանքի, լուբոյ գողի մամայի հորողպերիս է, ինձ հորողպեր չունեմ, Ես ում տենում եմ, տենց եմ ջոգում, ովակ ինգեր, արի ամը չտանք, էլի արմեն ճան, ինգեր, ստեն նկարը մենք, արանում չեմ տալի, աղբեր ես, նեզ բան, գողը դա անուն չի, դա մարդ, դավ ինչ խոսում ես, աղբեր ես, հա, որ զանք են, հա, Բերմա քաղաքի նատովսկի բոմբա ֆորմա ածում ես գալի Ղարաբաղ աղբորդ մոտ կայնում Այո հասկացանք Արմեն ջան բայց դե աղբեր էսի վիրտուալնի կյանքա էս ինտերնետա մի աղբերների անուն տանք ընկեր հետ եմ ասում էլի մեռնեմ ջան աղբեր աղբերի անուն եմ տվել մեջ դու իմ հետ էս շտոտու պատիշիկների չատենի չէ Չէ, ուտեմ ցիտը։ Աղբեր բա։ Ասում ես գող աղբեր, ասում արի անունը չտանք, մեռնեմ ջանի, դա։ Ոչ չտանք աղբեր, բա մեր գողերի անունները մենք պիտի տանք, ով որ գողերին չի հարգում, նրանց մամային գողանամ ես։ Ես էլ գողանաս, դրանց մորը ծծցնեմ ես։ Բայց էդ եմ ասում են ինգեր, հալա։ Դու կարա կարաս տաս, հետո Չէ, Մուրտ ջան, կներես, էլի կարելի է մի բան հաստեմ, ում մորն ես ծծցնում։ Մուրտ ջան, ա, լավ չէ, մորը։ Հլա սուս է, հլա տղեք, հլա մի Վարդյան, ասում եմ այդ որ աղբերների անուն տվիր, որ ասի չհարգեն իրանց մամաներին տենամ, ասում ես էլ իրանց մորը ծծցնեմ, ով այդ աղբերներին չի հարգում, նրանց մորն եմ ծծցնում ընկեր։ Ես գիտեմ պախոտ կես, այս գիտեմ ես տիկտոքը կես փոխերը, բայց է թշի չէ համոն նաղդը որ մնացել է, դրա վրա եմ, Մուրտո, բայց են ծակ է չի մնացել, որ բերանդ կարել ես։ Եմ որ բերանս կարը գալադովկա է մտը տելևիզորները բանները, այս գալադովկա ես գիտեմ Հա, Մուրտ, բայց դու մինչև սրոք կաղա դեզակել ես եղել։ Արա դու կաղա խառնես, Արմեն ջան, արա ես չեմ ջոգում։ Արա վատ ես արա ասում եմ, շուշուտ կարել ես, էլի չեն ջոգում, հումորի զգացում։ Արա ես եղ 2000 հոգի չեն ջոգի դու ինչ ես ասեմ, գոնե ասա որ բերանս կարել եմ, վարության պետերին եմ ծծսրե պետի տեղակալներին եմ ծծսրե բանը
օպերներին եմ ծածասրել, ռեժիմնիկներին, դեպեկեքին, հսկիչներին, ճանապարհներ եմ բացել, այդ բաները խիչ է շեշտեմ։ Ոչինչ, ոչինչ, բարև ձեզ, բարև ձեզ, ունեմ, արես, արես գնացել էր, ես է խոսում եմ, բարև Կարեն ջան։ Ոնց ես։ Կարեն ջան։ Լավ, ընկեր ջան, դու ո՞նց ես։ Ինչ կա, ինչ չկա, ցավը տանեմ։ Նորմալ, նորմալ։ Արա ախպեր Արմենը որ կա ախպեր Ղարաբաղցի, ախպեր նոր որստե խոսում էր, լուրջ տղայ է անգեր, հա, ես որպես լուրջ տղայ է հանեստե, պրոստե ես իմ ախպերը մի մարդկա մի քիչ կարա ցնդվի, մարդկա կարա մի քիչ կարա չջոգի, անուններ էր տանեմ ստե ախպերների, ասում էի մի տուր անուններ, հա, Քսի չջոգես երևի, ջոգելա Արայիկ, ինչեր են, Արայիկի ազգանունը ո՞նց է Արայիկի։ Չեմ էլ իմանում Տիկո ջան։ Տղեկ ով գիտի ախպեր։ Հարությունյանը Արայիկ, Արայիկ Հարությունյան, հա, հլը մի րոպե Կարեն ջան, հա, Արայիկ Հարությունյանը ինչ են, չեմ իմանում ախպեր, էստեղ են մեր հետ ապրելա։ Մեռնեմ кайֆիտ։ Մի րոպե ախպերս որ խոսում եմ, Կարեն ջան, մի րոպե ախպերս, մի րոպե, հեսա դու կասես կլսեմ։ Այստեղ են ախպեր, մեր հետ ապրելա։ Շատ լավ տղայ է, շատ ջիգյարա, մաքուրա, սիրտու հոգիա, ջիգյարա, աշխարհա։ Էս գիտես խեմը տենց խոսում, որ ինքը տենց իր հետ վեջինը չէ, տենց ախ դրես վեկալապսը սաղի անունը տվեց խոսած, դրա համար է ոնց։ Արմեն ախպեր Ղարաբաղցի տղայ է, մեր հետ կոշայելը մաքուր ապրելա, ճիշտ ապրելա, դες գնացել է իր գործերով։ Համ ես չեմ ջոգը մինչա փոխվել էս երկար տարիների ժամանակ։ Դե մնացածն ասա, լավ, Կարեն ջան, դրինք էտի մի կոմ, դու հելել ես վերև, ասա տենա միշկա չկա, անգեր։ Ոնց ես, իշկա, իշկա։ Լավ, անգեր ջան, սաղից լավ, ախպերս, ով խելոք չի մնա, մանում շպրտում եմ գրգմա։ Դու ասա կոմոդ միշկա ախպերս։ Լսի իմ ախպեր, Ագիճ ախպերն է հել է կոմոդստե, չէ։ Հա, հա, Ագիճին պրոստը խարն է, լես մեկի է, թե պրոստը Տիկո ախպեր։ Չէ, ապեր, լավ էլ գիտե ինքն էր ընգեր, իրան ճիշտ չի պահ ընգեր։ Հաստատ։ Ճիշտ չի պահ, հա ընգեր, հա, իրան լավ չպայեց ընգեր, իրան շատ վատ պայեց Կարեն ջան, Ագիճը, մեր Ագիճը, որ WhatsApp-ով խոսում ենք, հա, մեր Ագիճը, հա, իրան լավ չպայեց ընգեր, երևի кайֆ էր կամ ցած, հա, հենցտե ախպեր այս էֆիրի մեջ, ով լավ չի պահամ, այսինքն ինքը իրան ոչ թե լավ չպայեց, ինքը մեզի ինձի չի հարգե, ով հլնի մեֆիր իրան բոզի պես պայի, կալ իրս ծծի, Ագիճ կլնի, լմի դոպը զանգում են, լսում ես Կարեն ջան, հա, ոչ չէ, հայ ախպեր, ոչ, հա, զանգ էր գալեմ, բրոստ Ագիճ հետ հլը մի վարկյան եք էլի ախպեր, ինչ Կարեն խմեցի, Կարեն, հլը կանեք ախպեր, կներեք հլը, արա անգեր սա զանգի ախպեր, տակնա լիվտի մեջնա, երևի գիտի իրան չորն ենք ձե, սպասեք եսա քանում սաղին վերև, Կարեն ջան, լսի, մեռնեմ ճանի, ոչ եմ Ագիճ ախպեր, լսի, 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 լսի ախպերս, հմի եթե հարցը հասելա դրան, բանը, Կարեն, Կարեն, լսի ինգեր, եթե դու էլ լս հարցես տվե, ուրեմն սպասի պրծնեմ, ես այս սուս կմնա, դու լիկը կխոսաս, ստել 1800 հոգի, 2000 հոգի կլսեն, ուրեմն հելավ ապեր, իրան շատ վատ ապա հելավ է, դրա համար իրան ճամփրենք դրա գնացել ախպեր, ասում է դու եկել ես հարցնում ես ինչ այլ է, թե եկել ես ասում ես բախի ա տենցել է, ախպեր, դրա համար ուրեմն WhatsApp գոյություն ունի, Ագիճի, Ագիճի համարն էլ կա, քո համարն էլ կա, սաղ Սայուզի համարն էլ կա, ըհը, համի, Ագիճի իրա որի ապա է, ախպեր ասում եմ, ես որ քեզի ասում, դու չես հավատում ինձի,
Ախպեր, դնայի վեր սենց անենք, ես բարձրացել եմ առաջինը, որ բարև եմ բոլորին, երկրորդը պրոստի օբշիթ 1800 հոգին, որ լսել է, նո խոսքի, մենք ամեն օրվա նույն WhatsApp-ով շփվում ենք, ոչ թե իրանց մեջ մի բան ունես խոսքի ու պիտի տանենք, պրոստը հարցրեցի, ինչ ալ է? Համեռնեմ ջանիդ, Կարեն ջան, դու մեր ընկերն ես, մեր աղբերն ես, Ագիշն է մեր աղբերը, անա չի Ագիշը խարխա, պրոստ իրանց կայֆ են, հա, իրանց ճիշտ չպայց, ասի դավայ, անսխալ աստված, բրատ, 100%, մենակ անսխալ աստված, ասա, ասա, դե պրոստ ես բարձացեմ համսաղին բարև եմ, համել օբշի, որ էֆիրի մեջ, հենա տակից սաղ, նու խոսքի սաղս էլ մեր աղբերին են ենք, ոչ էլ մենք ստե ունենք էֆիրի մեջ էլ ենք 1800 հոգու, եսի մինչ ու բիդի տանենք կամ մի բան, ինչքան լավ մարդ կա, ով մեզնից լավնա, թո դրան գելերը ուտեն, մենք էլի մեր ամեն օրվա մեր սվյազը կա, մենք ամեն օրվա մեր կապը կա, մենք ամեն օր իրար հետ զանգելու ենք, ես էլ մերն է, մեր թեման է, զանգելու ենք ես է 20 րոպետ։ Հեզմատ բան եմ ուզում հարցնեմ, Կարեն ջան, հարց կա, ախպեր ես, հտենց էլ կա, որ Ագիճը, սե դու տակնեիր, թե? Չէ, ախպեր, չէ, Զատիկյանի հետ էի շփվում, բրատ, քո արև, Զատիկյանի հետ էի շփվում, ինձ իտենց զվանոկ է գալի, որ առակյաժը ջան, սենց, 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 հրասմ եմ կանիք մտել եմ, բարբորի տոպչի հարցնեմ, սաղ, մերոնք, ասմ եմ արա, ոնց ար, ասմ եմ, տիկո աղբերը դե կայֆը կարալի, ինչ է, որ դե կայֆի տակարալի, Իշ կայպ, ես կայպ եմ իմ կալիրը սկայնացա ու ասել աշխըտը մանգեր։ Սյո, սյո, դու գիտես մենք ուրա կայպ աղպեր։ Դու գիտես մենք ուրա կայպ։ Այսիքը տիկոն կայպա նապսյակի բան լսել է։ Այսիքը տիկոն կայպա նապսյակի սլուչի Ագիչին տենց որպես բոզի ճամփույա դրե, հա։ Չէ, աղպեր։ Ատենց են քեզի ասել։ Ոս տիկոն կայպա աղպեր։ Ատիկոն ենցը մի ուտատ պիվատ է մտրած նստած խմացը, բայց բատ բան, բացի ճշտից, բացի պրիցելներից, բատ բան տենըմ ես? Սյո, աղպեր, դե ես էլ եմ ես, ինչ ասել եմ, աղպեր, ես կեզ եմ հարցնեմ ընգեր, աստե 1000-2000 հոգին տենըմ են, ես կեզ եմ հարցնեմ ընգեր, որ կեզի զանգել են, եկ եմ մտել ես, լսի լնգեր, ասում եմ բացի ճշտից, մակրությունից, պրիզելներից, ամեն ինչից դուրս բանտ ես, լս մատ խուժանավարի։ Բայ ես կեզի նոր ինչ ասիմ, բրատ, անսխալ աստված, սաղի հետ էլ կարա, էլի, էլի, նես չի որ։ Հա, դետ կնդրլոսին ասա, այդ Ագիչին ընգեր, էդի արդեն ես եմ ասում, լսում ես ընգեր։ Աղբեր, դե արի էդի արդեն։ Ասա, որ տիկո ձազան ասում ա, լսի, լսի, միատ կեզի բան ասը մնացածը բացապով, հլը ութը գիծեն կպտելու, վեց, յոտ չէ, բան, չորս է, մի չորսատը լարանքում, հա, ասը տիկո ձազան ասը մայք կնդրլոս, որ խնդացին կերեսիտ հարգինք որպես մակուր տղա, լավ տղա, աստը մեկը հնիրան բոզի պես պայք, կլիրս քանեմ կշպրտեմ, կգրկի կետա հոր կարոտը կարնի, մնացածը Կարեն ջան, արդեն բացապով կշպենք ընգեր։ Սյո իմ աղբեր, սյո։ Սյո աղբեր ես, սյո։ Դու լավ ես։ Սյո աղբեր ես, լավ, լավ, մերնեմ ջանի, դու լավ ես ընգեր ես։ Սլես ծաղկի զորանս, ավելանս չպակաս։ Դավայ ազի, ավրես, ավրես, սավը տանում, դու էլ, դավայ, դու էլ, դավայ բրատ ջան, դավայ աղբեր ես։ Այնով գրե բոզար զակոն չէ, հավերջն են առասում, առայն տակից իչ բոզար զակոն չէ, գրել է բոզար զակոն չէ։ Գուլատանն ինչ է էլ էլ աղպետը, գուլատանն։ Հա բան չէ սիր։ Հայլ տխան, ճոլ երխան, կարևորը մենք ճիշտը խոսում ենք, ճիշտը ապրում ենք, ով ոնց աննկարը միշտ մանտաժները այսյան էյան անում, այդ պրավակացիաներն էլ ով ուտում են, թոք կալ իրս ավելի շուտ ուտեն։ Կան այդ պրավակացիաները։ Բարի ունձ է,
Բարե պապա ջան։ Ոնց ես օպարս քես ջղայնացե։ Օպարը լմի վարքան։ Ha, et որ ասում ստիկո հոպար բան, քան տարեկան ես Աժան? 18 հոպար ես։ 18։ Անձի ճանաչում ես, հա թե պրոստը տենց գիտես։ Չէ, մերնեմ ջանի, ճիշտ ասած մի անգամ էլի տենց կպե խոսացել են արա այդ։ Հա։ Ճանաչում եմ այդտենց։ Հա, ուրդու տղա ես։ Հոպար, 40 սոլխոզի։ Արա հոպար, մոպար չկա ազ։ Давай, դե քելե, քելե, լավ, քելե սուս, քելե։ Давай։ Իգ ջան բոլը ողբելես։ Բարո, ապի ջան։ Մալար հետ քին ճամփում ենք սաղին, սպասը քելե։ Լավ ենք, լավ ախպի ջան, դու ո՞նց ես։ Լավ, մերնեմ սրտի, լավ ողբելես։ Սիմատնամատ բարով եմ տնա, ո՞նց ես, ո՞նց ես ելնեմ ախպի ջան։ Լավ ես, արի ախպերս, լավ ես, արի ցավը տնա։ Որդու տղա ես ապե։ Չեմ ներվայնացի, ախպեր, պրոստը կլիրս է կայնել, ասա դու որդու տղա ես։ Մի ռոպե լա ախպեր ես, մի ռոպե լի Արմ ջան, որդու տղա ես ապե։ Քարսունցի եմ ախպեր ես, քարսունցի ես։ Հա, նոր ես, հելը հետը ծանոթանում ես։ Չէ, հելի ծանոթացել ենք ախպեր ես։ Ուրախ եմ, հաճելի ախպեր, կարողա դու իրոք մաքուր տղա ես, լավ մարդ ես, լավ անձնավորություն ես, արիչի ներքև ընկեր, հետո քննես կշփենք, հա ապա ջան։ Հա, հաճավը կան։ Ջիգարու մեռնեմ ջանիդ, հա։ Գնում եք ախպեր, մաքուր տղեկեն ու չեն ճանաչում, հաճ, սիգնալներով, բոշերով։ Հա։ Ամ ջան։ Հա, հա, բրոդ ջան։ Հա, լքան եք ախպեր, մեկ էլ ստեմ ախպեր տղեն Սերի ախպեր։ Սերի ջան, քոնը ո՞րն է, հələ մի վարքյան եք տղեկ ջան։ Սերի քոնը ո՞րն է ախպեր։ Արա ոպե մեկ WhatsApp-ի զանգը մահ Սերին, ապե հանի վերև, հանի վերև։ Էսա հանեմ վերև Սերի ջան։ Ասեք հələ տղեկ։ Քննես ասերին ախպեր, ոպե մեկ զանգը մեն ախպեր։ Խոսքի զանգը մեկ կախմ ա, վեկալեմ եմ, խոսում եմ։ Ալուն ի՞նչ եք դնում այ ախպեր։ Սերի դու ես Ապե հելելես վերև սերին ես։ Լեկան եք տղեկ։ Նամ եք էլի պրոստունձը շատ զանգին մետ հանի վերև, հանի վերև, ուսա հանը վերև, հանը վերև, ուլ տենամով ինչ ա ուզում խոսա, էլ է աղթեր, ուլ շատ հետա կրգիտա։ Երբ դու ես նա կգրելա, չէ մատնա քաշտա։ Վերջնեն։ Այդքան նատուրի կանի, ախպեր, նատուրի մարդը ուզում է հանել վերը, մտ հանենք վերը վրա, տենանք։ Ով ու տղեն, ով խիա, ով ինչ խիծամբա, ինչ ա իր այդ կատարվում։ Մուրտո տեջես կարա սաղին հանես վեր։ Արա չեմ կարա արանգել սպասել։ Ես կարան է դայս որ սաղի այդ ասում մի այդ այդ բազա։ Սպասել ախպեր, ասում չեմ կարա ախպեր, սպասել ախպեր, սպասել արմ։ Դրանք ով է ստեղեն ախպեր։ Ով ես ապեր հելելս վերը։ Բարև ապեր։ Հա ախպեր, սա Արտակ անունը Սավուտ տանը մարդիկ։ Ուրախ եմ Արտակ ջան, իմ անունը Տիկո է անգեր։ Լավ ես, արի ապրես, ախպեր ես, աղ լավ ես, ավը տան, ախպեր ջան, ուր դու տղա ես, հան։ Հա, ներքևն էլի հետո քննես կշփենք, ընկեր, կատրած վիճակ ա, մարդ մուրդ են զանգում ես, ախպեքը բան ասում են հանի վերև, սպասե հետո քեզի քելի քանը վերև, ախպեր ես, ուրախ է, հա։ Լավ է, լավ է, ավը տան։ Խնդրում եք արա մորը սարում նատուրի մեկը զանգում է ապե անի բերև են մեկը բան ու գժանոց չի արա ասկացանք տիկտոկա
Kal iras hanım şapartam hami um kapni kapni et viçaknar az. Bu da bayti bu da atmak di meçek. Bu da vor nah be me mi harkani. Այսու վիճան աղբեր ես տղայքը, կան ես, Վանուշ, Վանուշ, Վանուշ նովա։ Այգուն աղբեր, աղբեր։ Բարև։ Միշկը լավ ես ու բար։ Լավ եմ, արա, դու ոնց ես։ Լավ ծավը տանեմ, ասի տենա Միշկը ջղայնացել իր։ Հա, կալ իր ստար մի տեղ ժաշտու, թափի բերելի դիր տեղը։ Ես աղբեր։ Հա բասմը ջղայնացել ես, սխմված, հա դու ես, ձեր տարնատ, ձեր փոխի արի, մարդիկ չեր իմանը, որ ես կեզի գիտեմ, ջոգում ես, մի նայի, 1700 հոգի նայմ են, կլրիս գլուխուր գնաս իր գանդոն, մեզ 1700 հոգին չեն իմանը, որ ես կեզի գիտեմ, դու բոզի լակոտ ես, Ունոն դրեն տանմի չարես դրեն աբրացը ծծստեմ դրեն տեսացը սա։ Սովն այս անգյաս մտիկ ինչ կանգել։ Կժանը ծարա։ Նոր տեսավարատ եմ։ Անգյաս մը ինչ կա։ Ալո։ Հապե։ Ջան, աֆոնամ հեռնեմ ջանիդ։ Անգո ջանիշ կաչկա։ Լավ, օպարես, դու ասա, հեռնեմ ջանիդ։ Լավ, աղբեր, կայփոտ, սաղից լավ։ Ջան, հեռնեմ ջանիդ, գործ քեֆալ, օպ ջան։ Սաղ, սաղ ծերիսը լավ անգեր։ Ջան, հեռնեմ ջանիդ, ատենցը պտիլնի, օպ ջան։ Ով խելք չի մնամ, կալ իրս ճապաստում եմ աշկին հետմա։ Գիտենք, մերնեմ ջանիդ, գիտենք ծավը տանամ, գիտեմ ես կեզ։ Բաս էսա գվեկալ եմ, իրոպել է։ Ընգել են խի հան իրնձի։ Հալ։ Հա են խի հան իրնձի կսից։ Ես չեմ հանել այ աղբեր, կապերը բանել է։ Ես էլ ամջոց պես մոդերատորները կավատենան։ Շատ եմ ջղայնանում, տենց բանան են, հել կանլի, սպասիլ է։ Հեշնեմ հոբ ջան, հեշնեմ հեռնեմ ջան։ Հավ է, ապը ջան։ Ալ։ Հա, աղբեր ես։ Ստեք։ Հա, ես տեմ, ընգել ես։ Մարդ է, կավ ասի տենամովա, խոսաս։ Տիկ ջան, բարև աղբեր։ Ասա ապեր, ասման բարև աղբեր ճան, ասա։ Ուրախ եմ աղբեր, կեզ տենա, Մասկվայից եմ աղբեր զանգով։ Ես էլ եմ ուրախ աղբեր ես, աչելի ա, ծավեր։ Շատ ջիգարև տղա ես աղբեր, անը սլավա։ Ուրախ եմ, սլավ ճան, իմա անը տիկո է աղբեր ես։ Ուրախ եմ տիկո ճան, ուրախ եմ։ Դավիթ աշեն եմ մնաց աղբեր, հեզա 20 տարի փոսելում եմ, 4 թաղամաս։ Աղբեր ես, են 2002 թվերից դուրսն ես։ Աղբեր։ Ուրախ եմ, լավ չեմ, հաճելի աղբեր ես, որ մալեքն ես Մասկվա։ Շոլկովսկի աղբեր։ Լավ էլ տեղա։ Ուզում եմ աղբեր մի Ամառը գամ աղբեր, համել քեզ տնամ ես Սևանում լավ նստենք ու տենք խմենք, բրատ։ Հարց չկա աղբեր, ես գրասնեմ նստենք ու տենք խմենք։ Դե համարդ կգրեմ աղբեր, փաստորեն ունեմ համարդ, որ գամ կզանգեմ քեզ աղբեր։ Ես քո համարն ունեմ, թե դու իմ համարը։ Ես քո համար աղբեր։ Դե ես մտ WhatsApp-ից գրի, որ դու ես աղբեր, իմանաք, որ հետո գաս Հայաստան ջոգենք դու ես։ Հարց չկա Տիգան, հարց չկա աղբեր ես։ Հատ ծավը տանեմ աղբեր։ Դե լավ էֆիր զանի մա չանեմ աղբեր։ Ջիգարով աղբեր ես, հաճելի էր։ Լավնա, բրատ։ Դու էլ աղբեր ես։ Հաջող դիջան։ Հաջող աղբեր ես, հաջող ծավը տանեմ։ Հմ։
Ինչ կան գեր բա ուրիշ։ Երբ ես քաղաքի վրա թեքվում։ Կայփո տախբերս հլը մի րոպե։ Մի րոպե լախբերս։ Մի րոպե լալջան։ Al. Hangi? Normal enger, normal enger. Kaan lele akber. Burası mart kanzi ha zangı masma lipte çıkmalım çe sana verip. Ara sırrı can. Ape du karoga naturi tuğuna çes kamil kharnes akber. Naime mate çes ape. Ko asas teğum çes. Te kağa uzmes mi bat banalni. Yaseti çe maskana minçes uzum. Tu mi mate lese sefir. Թե ինչ ես ուզում ալնի։ Այ քեզի քաքի մեջ ընգնել։ Ութատ էլ զանգեց ձերիս, է արա։ Զանգը մասում է էսի եմ, ապե, հանի բերե։ Արա ստե չես, արա։ Ոչ ստե չես։ Քես 80 անգամ զանգում ձեռից։ Կարամ։ Մամի քակտն կան երեսներիդ խնդացինք, ես իմ նայն կասինք լավ ջայլներ են, լավ երեխեք են։ 80-ները լրիվ խառնել են արա այս հոնթոլո փոնթոլոները։ Արա ես խախպեկին ընկանես մամածածասրաստերի յոլա տարարա։ Կլինես ծածեք, հասկացանք, սաղ գիտենք, հասկացանք, հինգի գիտենք, հասկացանք, սաղիտ յոլա ենք տանեմ, մեկիտ պայրադշտի, մեկիտ ձեր հակով բան տենց, մեկըտ բոզի լակոտեք, մեկըտ պայրադշտի ագարկայք, մեկըտ օջախի ագարկայք, մեկը լավ տղայք, մեկը գծի բրի ղախպայք։ Ղախպեք, արա, կարա, եկեր հելեքստե, մի հատ էլ բան եք անեմ։ Մտել եք TikTok-ը, լի արեք TikTok-ից խոսացեք, բան TikTok-ն է կլրից, գլուխնա, բաննա։ Ըս կլինես վերցեք, մանեք եք ես կո մենքոմ համս գացեք։ Լավ, ախպեր, լավ, հանգստաց, ինչ ես ընգեք, ոտիք։ Ղախպի լակոտների նայել արա։ Բոզի տղեք արա, մտում եմ հավեսով շփում են, բոզի տղում պես ամեն ինչ անում են, կլինես բռնեն, ֆրացում են։ Գանդուներ բռնեք, դրոշակը ֆրացնեք, էլի քուրը։ Արա լավ աղջիկ կամ չամոթակ։ Լավ, քելը դու ինչի ներքև ապրես։ Բարը բաշան։ Արաբատ բան խոսա, բան ջոգենք այդ տերակունած, եկել ես մորը ծածացանեմ, ինչ ես պատմամ։ Յոթ, մատ լուրս բան խոսա հաստեմ։ Համի լսիլ է։ Դու լուրջ բոզի ծնունդ ես, թե լուրջ փուց ես, թե ագարկա ես, թե ղրգված ես, մտ բան ասա, բան հասկնանք։ Հա, ի՞նչ ասեք է պատմում։ Բոզի ծնունդ, ի՞նչ բեկել է, միկրոֆոնը ֆշֆշ ծնում ես, թե չեն ջոգում ի՞նչ ես ասում։ Հա։ Ես արդեն սրանել մորնել են ծածածնեմ։ Արա ոչմ հենց մի բանից ասում եմ, ով կփուրտա աստե բոզա ոչմ։ Խոսացեք շփեք ախպեր, լավ։ Ասա ախպեր ինչ էիր ասում։ Բարիգուն ջան, ոնց ես ախպեր։ Լավ, ընկեր ջան, դու ոնց ես։ Ոչ ցավը տանեմ։ Ինչ կա չկա։ Լավ, լավ ախպեր ջան, գուրացա, կոմոտ ինչ կա չկա։ Լավ, նորմալ ախպեր ապրես։ Ասի մտնեմ բարև բա լուսան եմ ցավը տանեմ։ Հա, լավ ես արա ախպեր ջան։ Լավ մնա դիկ ջան։ Աստվածը քո ցավը տանեմ։ Քո էլ ախպերս, քո էլ։ Լավ է ախպերս։ Լավ է ախպերս, լավ է ցավը։
daha zaman lazım. Pinko öz? Haa, git canım. İş kaç hava tanı? La, vaxtır, dua sak. Normal hava tanı. Eta uzun eyi ağabey, WhatsApp'a Ameriko barxosayın u duznas hat ağabey, tenz efire çem kar ağabey, antatın, mernem sertit. Prosta en vor mi erku... Ha, çe prosta tenz ağabey en vor... Uzun eyi ağabey, merku xosalo ban. Ara o kalniste iran bozi pespayı, jashtam iran morpatsi nanger. Hala vabşe nakhuy, o falni masta vere vizyonerat basa kalıstı. O falni vere vizyon çabasi boza. O falni iste TikTok kime şu vere vizyon çabasi boza. Bari o TikTok. Bari vabıcan. O bu ne yapayım ki aslara hiç? Aske çankın gel hele basi vizyon. Sen abur hobur. Bosa basum akpe çim manı malap. Yesi bosa basum TikTok matalle salnam bas vere vçesi mana vizyon bosa basum. Bilmana ki basi akpe res. Dava etere takana ile kar mir kapu it bantens khapinda video mizo lebas. Tigran can bari kon tavatan. Bari kon spas ya akhper spas esa kisano tanan spas. Lebas ape video. Необходимо. Ha? Bas mun ger ora sara verman необходимо yesin. Ne yapacağını mı tutas ne mahpet çem jogum. Obaste her ni İran dani laf ta gutek kam laf ta gaya elles TikTok ala mat elles TikTok. Bizot basit ena babse obes du. İre koki mars ka kale bas ay kara. Tiko et ire kes mek yesem tavatan. Հասկացան, քեզի տեսել եմ դեմքով։ Ես եմ ասում։ Բայց դու էլ քեզ բացի, դու էլ բացի, ախպեր, եթե բրովդ բան չգիտես, բացի։ Բացը կլապ է։ Բացը կլա տնամով եք։ Բարի գուն, Տիգրան ջան։ Հա, բարի գուն, սպասի, ապե, սպասի։ Հələ բացեք, տղեք, դուք էլ բացեք։ Հանեսա բացենք, դիտուք։ Բացեք հələ արդեն բացես TikTok-ը այս TikTok-ի մեջ բոզ է տղեկին հեսա նայեք ոնց է լսմբերն են այդ մեն ասա ապա լսմը ասում եմ կանդարոյի մոմենտ արի բրատաս հա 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 ճիշտ եմ չէ ասում ախպեր բայց ի՞նչ ես անում ինգեր բայց կանդարոյս էս մոմենտ էլի Tek bahse mi ara demek nere? Zeret ne mara her koku? Ahpe çi bahse? Tik. Ha ha, listen ama biraz ha. Ջիգար դե ոնց հասկանում ես այնպես օբշի այն որ ռեակցիա չկա էլի ախպեր ես այնպես հասկացա ցավատան Հա բայց դու էլ բաց ընկեր դու էլ բաց բաց ես կա բացեմ ախպեր ես WhatsApp-ով կաշապենք էլի մեռնեմ սրտիդ պրոստը այս TikTok-ի բաց չունի ուրեմն էլի գնա հա եթե չես բացում ինչի ընկեր ինչի գնա տնակ եմ բոզի տարի հենց դա ախպեր ես հա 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 էլի գնա ապա տնակ եմ բոզի տարի ինչի բացում ընկեր Это музум жоге мангет. Амез асу. Элигена. Элигена ангет. Инчей расам? Асмер кезе масам, хле баси дем катара. То ду мези чаа чимбес тико джан, савот танем ле, ганди чи бас. Ебо чана чимен баси апе. Бабаси лете намуве. Մեզ WhatsApp-ին հենց հիմա գենք բանով, մերնեմ արևի։ Ապա WhatsApp-ից մի զանգեք իմ համարը սախսայուզն ունի, ասում եմ հատելը բացի վիդեո։ Չի բացում, Տիկո ջան, չի բացում, ախպեր։ Է, ուրեմն ինչի ես դու, ծավայ ախպեր, ծավայ, ուրեմն գնաս դու, ծավայ ախպեր։ Բան ջան, դու լի չի, գորիս էսի ջան, ծավայ ախպեր, ինչ եք խաղը։ Ծավայ ախպեր։ Ուրեմն լսեք, արա, ով հնի վերև դեմքը չբացի, կլիրս ծծի։ Լսում եք? Կարճ կոնկրետ ով հնումա վերև
Եթե բդի դեմքը չբացի, կլիրս ծծի, չլնի վերև։ Հասկացա՞ք։ Ժողիկ ինչ եմ ասում։ Եթե մեկը կլնի վերև, դեմքը չի բացի, վիզիոն, ուրեմն կլիրս ինքը ծծի ռաժոկով։ Հեսա նայեք, տեսեք ինչքան բանա փոխվելու է այս TikTok-ի մեջը, քունեմ դրան տան մեջը, ոզի տղեք։ Ալո։ Բարև ընկեր ջան։ Բարիգուն Տիկ ջան։ Բարև ախպերս։ Լավ է ցավը տանեմ։ Լավ ախպերս, դու ո՞նց ես։ Լավ, մերսի ցավը տանեմ, գործ քեփա։ Սաղ կայփոտա, սաղ լավ է, մեռնեմ ջան։ Ո՞նց ես այդքան նրվային անում, այ ցավը տանեմ։ Հարգանքներս, բրատա։ Մետ ախպեր։ Բարև բրատան ջան, ապե վիդեոդ բացի։ Սերինա, սերինա ախպեր, Օմսկի սերինա։ Ահա բացի, հա, հա, բայց բացի։ Հա բրատան, հա, բացեմ, ցավը տան։ Բացի։ Բացեմ բրատան։ Ախպեր, լավ, մեր ախպորը մի հատ զանգում ես։ Մեր վարքան բրատան, լե մեր ախպորը, էս մեր ախպորը մի հատ իջիծրու ցավը տանեմ, երկուսով մի քանի զրուց կա, ենենք ցավը տանեմ ու հերտանք։ Կաներես բրատան։ Հա, հա, քուետ, հենց դե բրատան, բա որդ է էլի։ Դու մեր ախպերը մնա, աս ազիս։ Ախպեր, այդ ագի արգիշտի վրա ես ինչ խոսած, ցավը տանեմ։ Ինչ խոսամ։ Ես քի դենս կալերի գալող, թե ես ինչ կսես դենս բաներ, բրատան։ Ինքը մեր ախպերն է, ախպեր։ Լսում ես Տիկո ջան։ Ես թե քո չեմ ուզում ամի խոսամ, լե մերոպե, մերոպե լսա, ես քե։ Ինչ ես խոսում, դավե զանգի ձերից։ Միչե վեր, հելի դուրս, ընձի զանգա։ Լս լակ գոտին նայարա։ Այ փուցեն, համարս գիտես եկելս այստեղ խոսաս, այ կալիր։ Աս ախպերս։ Արա Տիկ ջամիներ վայնացի, ցավը տանեմ, արա մեղքես առողջությունը, ցավը տանեմ։ Լսիլ է։ Դու էլ համարդ կգրես, դու էլ կտենաս դրան սմոնսը WhatsApp-ի մեջ ծծտում այդ ղախպեքին։ Առողջությունդ պահի, ցավը տանեմ, սաղ սուտ են ընկեր ջան։ Ոնցի ճանաչողները ճանաչում են, հասկացողները հասկանում են, դո ժաշտապ սրան սաղի մորպասին։ Կալիրես հանես շպարտել եմ, ես բոզի տղեկը գրկել են, հոր կարոտն առնում են։ Դու քեզնից խոսանգեր։ Է, փարքասը յոլ այլի ախպերես։ Հայո միրոպեր։ Ինչն եմ ախպերս, ընթացքը մելի, կկպնեմ, կշփվենք, ցավը տանեմ, համենայն դեպս հաճել իր իմ ախպեր։ Գանդունների նայլ արա, կալ իր ծածեք ռաժոկով։ Ունեմ ձեր զիբիլ բերանները։ Ես էր մորը ծծսնեմ, գանդոներ, վաղը մտելուքսը ներեղություն խրծեք, ունեմ տուներըց, ես էր քարերին ծծսնեմ, ես էր կուտոկը ծծսնեմ։ Տիկ ինչ կա, Տիկ բարգուն։ Բարգուն ախպեր, դու ասա, քումոտ ինչ կանգեր։ Ես ինչ փնտի բուկետ էիր բռնե։ Հա, հա, բոզի լակոտներ են ախպեր, դուք ձեզնից խոսացեք։ Հալա մի չղայնացի դենի։ Հալա մի ռոպե։ Բոզի լակոտների նայել արա։ Ասա ապե։ Ինչ կա դու ասա։ Կայփոտ ընկեր։ Ո՞վ ա խոսում։ Գորն ախպեր ես, ո՞վ ա։ Արա ախպեր, իրեք հոգի հելելեք վերև, խաբար չեմ ով եք, արա ասեք գոնե ով եք, որ ջոգեմ ով եք, արա ես ով եք, հելել նստել եք իրեք հոգով, տենց պարվա բոզերի պես լրված եք ախպեր, բայց ասեք ով եք։ Այ մաման կունեմ, արա, արա հելեք ոչ կպեք ձեր գործերին ախպեր, վաղը, հա, վաղը, սաղը, վաղը, հելել մտ, վաղը արեք, ջոգեմ ով եք, արա ես ով եմ, արա ես կալիրներս ձեր միլիցա բերան քունը։ Ելը նստել են բոզի պես չեն էլ ասում ովով են։ Ձեր միլիցա բերան քունը։ Շպիոն ոնց որան են էլի պարվա բոզի պես։ Ձեր սաղիտ բերանը ժաշտան։ Վաղ ես ձեզիք ռիալ եմ ծծասնելու քունամ ձեր բոզ բերանը։
Alo. Ha. Տիգրան ջան, ցավը տանեմ, Նարեկն ավ արդեն իսից նոր խոսացի քո հետ, եկուս խոսանք։ Արա Նարեկ ջան, լսիլը, արա։ Դուքան չես հասկանում, արա, որ հա? Արա չի անունս Նարեկա, ցավը տանեմ։ Արան որնա։ Ես քեզ տարիքով մեծ մարդ եմ, հարգել մտել եմ քո որպիսությունը իմ։ Բայց կալիրաս դու ծածած արա, բայց կալիրաս դու ռաժոկով ծածած։ Ալո։ Kasa. Ate asa khas as kandomlerin hanovere asa gulat eli. Im aro aghporas yegvartsi kareni en tsavatan e vonts ek mernem yes zer sartin aghpeneres. Հեսա կանեք ստուս պագեմ հնեմ կապնվենք։ Ութատ բոզի լակոտ եկան կալ իրստավի հոր կարոտներն առան գնացին կանի մետ գուլյա տլնենք, եսա գզանգվենք, մերնեմ ձեզ։ Սա նորմալ ակ, ունեմ դրան ստունը։ Ջանի ցավոցն վարի ջան գորս արաբ ես հիվանդ եմ գոնե ինձի շուտ կպցրա մնում եմ այդ մեջերը լավ չեմ ազգում այ աղբեր արասուս կազրսել էի դարը մոտը սկսել էր արասել նկարեմ է լսել է Normal normal ցավտանում ցաղլավը դա զիբիլի բանն է էս ո՞վ են հեսա կարին եք WhatsApp-ով էլ 2-3 հատ բան կան պասաժիրներ կան երեսների խնդացի ասի հա դուք մաքուր են այդ պասաժիրները աղբեր կան հեսա հանում են գծով կպտեք դա է սրանց աղբեր ասի հա դե մաքուր տղա եք լավն եք բան ման սրանք նատուրի ջոգին իրանք կան են չեն անցում որոշով հավայր ես ի՞նչ են ասում մտած կալի X-ից նակդիր թոյթան հայ ախպեր հավայ գալի ներման ցնում են արա խարը բեն ինձ ու քեզ այն նկարը քցե այսօր զանգին սա ասում են այդ այն որ են մի հատ թափ թփու գյադա կարմատը խելոք չէր բամը հա այն որ քփրտին գասին կապի գործը դա կանդրոս դիլանոցի այն Դրանց բանով զիբիլներով կղրգենք բալուս այնուր դուրը բացում ճամփում են տենց կետան Ինչ կա դու լավ ես գետ Նորմալ դու ասա կյանքիդ մեռնեմ Լավ լավ մեռնեմ ջան սար լավա Տես թերթում էի տեսա բանը տենց ապուշ ապուշ մտնում հավայ զիբիլանոցի պես խոսվեն ասի կպնամ քեզ Հա լավ է սարենք դուք։ Հոմնա էտի WhatsApp-ով աղբեր, այստեղ նյութ չտան քեզ մուսաներին, բարև աղբեր ջան։ Տիկո ջան, կարա մի բան ասեմ, ցավը տանեմ, համել թող բոլոր էֆերնայողները լսեն։ Հա բայց դու ո՞վ ես որ մի բան ասես, գոնե մա ցանոթացի անունդ ասա բան աղբեր, ո՞նց մի բան ասես։ Բայ աղբեր, մտի ասա Ռոմանն է, ո՞վ ես, ու՞մ տղեն ես, նոր ասա աղբեր։ Դե չեմ մտելես թե չի ասես կարա մի բան ասեմ։ Խոսքի քերականի պետը մտնի ասի կարա մի բան ասեմ, ոնց որ ասենք ասա քերականի պետ ջան։ Համի նորմալ տղա ես, մաքուր տղա ես, գոնե ասա ով ես, այ աղբեր։ Աղբեր։ Ռոմանն է ցավը տանեմ, նա քո էֆերները մի 5-6 անգամ տեսել եմ։ Հա, լավ ես արի աղբեր ես։ Շնորհակալություն տեսել ես։ Համառնեմ կյանքիդ մտնում են աղբեր դες լակոտավարի բաներ են գնում աղբեր սաղս է հայ ենք էլի թո խոսքի հիմա 1400 Համե դու հելելես վերև ասես որ իմանանք ո դրանք բոզի տղա են թե չէ հետ էլ հելե ասի իմանանք աղբեր ամենը դիտի ասում խոսքի ասենք թո Արա աղբեր դու հելի ծանոթացի արի դու մի ասա աղբեր մենք արում ենք ասենք կարում ենք անենք կյանքի ցավը Սաղ կարում ենք ապե ջան ուր դու տղա ես Եղիկնաձորից եմ աղբեր Ա, ուրախ ենք, անունդ ո՞նց էր։ Ռոման։ Ա, Ռոմ ջան, ներքևն էլի ազիս, սաղ նորմալ է, մենք արում ենք ասենք էլ, անենք էլ։ Հելի աղբերս։ Հաղ լարնեմ կյանքիդ։ Ուրախ ենք, հաճելի էր աղբերս։ Վայ, դու ես այդ խշոստանը, վայ։ Չէ, արա մորը սրվի, բայ նորդից խշոցանիր։ Վայ, դու էր այդ խշոստանը, ես ո՞վ է բերել։ Շում դնում են, ջոգի զանգում են։ Հակնի քեսով ախտես։ Ախաշու կալերի ծորո։ Ապա դիր մի դրան էլի հորս արավ։ Հա բոզը տամ։ Ոայ քունեմ ես քուեն տապիկ բերանը դեդ ինձ ձեներես անում։ Հա բոզը տախը
Ուզմեր ասել կարևը մա թաչել։ Բայց մենք քփուրջտան կելի չիննում։ Դե էլ չենք տալի դավ, եկեք հենա նորմալ աղբեները չու։ Հա։ Հա, էլ չիննում։ Բայց բոսի տարակ է ռաստովում չիննում անգեր որ։ Խարա դե լավ, всё քփուր չենք տալի, այն որ այգուն չենք ով ինչ ունի ասելու շփվենք հետ ներ աղբերների։ Բայց այգուն ձեզի։